ամոր ընտանիք ունենալու պետությունը հեզորացնելու պարտադիր պայմանն է լինել օրինապաշտ քաղաքացի եւ օգտագործելով այս հաղորդաշարով տրված իրավական դիտելիքներն ու խորհուրդները իրացնել իրավական պետություն ուննալու արժանապատիվ ապրելու ձեր համանդրական իրավունքը հաղորդաշարի հերինական իրավունքը պատկանում է հայ որդի դուստը Լևոն, Տարան, Լարիսա Պարգեստարյան։ Լաթոզը եթերում օրինապաշտ քաղաքացի հավորթաշարն է։ Այսօր խոսելու եմ սեփականության իրավունքի մասին։ Իրավունք, որը բնական իրավունքի իրավանորմ է եւ պաշտպանվում է օրենքով։ Իրակաչուր պետություն ինքն է որոշում սեփականության իրավունքի այն կանոնները, որով պաշտպանության տակ է առնում այն անկախ նրանից այն պատկանում է ֆիզիկական թե իրավաբանական անձի։ Ձեփակայական պաշտպանության լավագույն մոդելը ներառված է Ամերիկայի Միացյալ Նահանգների ներպետական օրենքներում։ Այն աստիճան, որ երբ ԱՄՆ ոթաչուն հրաման է տրվում ռմբակոծել մասնավոր անձի ցեփակայական տարածքը, ոթաչուն հրաժարվում է այն կատարելուց։ Հայաստանի հանրապետությունում Սեփականության իրավունքի պաշտպանություն նำរագրված է ինչպես հիմնական օրենքով, այնպես էլ ներպետական իրավական ակտերով։ Այժմ ներկայացնեմ սեփականության իրավունքի պաշտպանության հետ կապված որոշ դրույթներ, որոնն առնայժեಷ್ಟե ինչպես ֆիզիկական, այնպես էլ իրավաբանական առցած։ Այսպես, ներպետական օրենսդրությամբ Սեփականատերն իրավունք ունի պահանջել ճանաչելու իր սեփականության իրավունքը։ Սեփականության իրավունքի ճանաչման լավագույն օրինակը սեփականության իրավունքի պետական գրանցման փաստն է։ Սեփականության իրավունքի պաշտպանության ավելի տարածված իրավունք է սեփականատիրոջ կողմից ուրիշի ապօրինի տիրապետումից գույքը հետ պահանջելը։ Եկեք հասկանանք, թե ինչ է իրենից ներկայացնում ապորինի դիրապեդումը այսպես դիրապեդում ապորինի է եթե այն իրականացվում է առանց որևէ օրինական հիմքի այսինքն ապորինի դիրապեդման փաստն արկը ոչ միայն այն դեպքում երբ ի սկզբանե բացակայում է տիտղոսային դիրապեդումը այլև երբ դիրապեդումը հիմնված է օրինական հիմքի վրա որը հետագայում վերանում է օրենսդիրը Հնարավորություն է տալիս նաև սեփականատեր չհանդիսացող տիրապետողի իրավունքի պաշտպանությունը։ Մասնավորապես, սեփականության պաշտպանության համար նախատեսված իրավունքները պատկանում են նաև այն անձին, ով թեև սեփականատեր չէ, սակայն գույքը տիրապետում է օրենքով կամ պայմանագրով նախատեսված հիմքով։ Այդ անձը տիրապետման պաշտպանության իրավունք ունի նաև անդեմ սեփականատիրոջ այժմ անրադառնանք թե որ դեպքերում կարող է դաثارել անձի սեփականության իրավունքը սեփականության իրավունքը դաثارում է սեփականատիրոջ կողմից իր գույք նոտարելու սեփականության իրավունքից հրաժարվելու գույքը ոչնչացնելու եւ գույքի նկատմամբ սեփականության իրավունքի կորստի օրենքով նախատեսված այլ դեպքերում Չիտ ու լատրվում սեփականատիրոջ գույքը հարկադրաբար վերցնել կամ արգրավել բացի այն դեպքերից երբ օրենքով նախատեսված հիմքերով պարտավորությունների համար գույքի վրա տարածվում է բռնագանձում օտարվում է այն գույքը որն օրենքի ուժով չի կարող պատկանել տվյալ անձին սեփականություն նոթարվում է հանրության գերակա շահերի ապահովման նպատակով Վերծնվում են անտոնտեսվար պահվող աշակույթային արժեքները, կատարվում է ռեկվիզիցիա, կատարվում է բռնագրավում, իրավաբանական անձ դատանի վճռով վերակազմակերպվում կամ լուծարվում է, կատարվում է ապօրինի ծակում ունեցող գույքի բռնագանձում։ Պետության սեփականությանը պատկանող գույքն օտարվում է քաղաքացիներին եւ իրավաբանական անձանց մասնավորացման մասին օրենքներով սահմանված կարգով քաղաքացիների եւ իրավաբանական անձան սեփականությանը պատկանող գույքի պետականացումը կամ ազգայնացումը կատարվում է օրենքի հիման վրա այդ գույքի արժեքի ու մյուս վնասների հתոսմամբ ը práctikայում հիմնականը հանդիպում են այն դեպքերը երբ պարտավորությունների համար գույքի վրա տարածվում է برնագանձում այսինքն Սեփականատիրոջ պարտավորություններով պայմանավորված նրան պատկանող գույքի վրա برնագանձում տարածելու միջոցով գույքը կարող է արգրավել դատանի վճռի հիման վրա, եթե برնագանձում տարածելու այլ կարգ նախատեսված չէ պայմանագրով։ Գույքի նկատմամբ, որի վրա برնագանձում է տարածվել, սեփականատիրոջ իրավունքը դադարում է այդ գույքի նկատմամբ։ Այն անձի սեփականության իրավունքի ցակման պայց օմ անցնում է տվյալ գույքը։ Իեւ նույն ժամանակ տարերային աղետների, տեխնոլոգիական վթարների, համաճարակների դեպքում եւ արտակարգ բնույթ կրող այլ հանգամանքներում գույքը կարող է օրենքով սահմանված պայմաններում ու կարգով պետական մարմինների որոշմամբ վերցվել սեփականատիրոջից՝ իշահ հասարակցյան։ Դրա արժեքը վճարելու պայմանով ալ կերպ ասած կատարվում է Ռեկվիզիցիա ցանկ أي սեփականատերը կարող է դատանուն վիճարկել հարկադրաբար վերցված գույքի հատուցման արժեքի չափը ավելին անձը, ում գույքը հարկադրաբար վերցվել է, իրավունք ունի պահանջել, որ իրեն վերադարձվի պահպանված գույքը, եթե վերացել են այն հանգամանքները, որոնց կապակցությամբ կատարվել է ռեկվիզիցիան։ Հարկեմ համարում նշեն նաև որ Հայաստանի Հանրապետության կողմից սեփականության իրավունքը դաثارեցնող օրենքն ընդունելու դեպքում դրա հետևանքով սեփականատիրոջը պատճառված վնասները այդ թվում գույքի արժեքը հատուցում է պետությունը իսկ վնասների հատուսման մասին վճերը լուսում է դատարանը Հայաստանում ունեցել ենք VAT նախադեպեր երբ պայմանավորված ձևական հանրային շահով Անձնասց անձ գույքը գնահատվել է շուկայական արժեքից բավական ցածր գներով եւ մեր բազմաթիվ հայրենակիցներ ունե զրկվել են։ Իսկ տարիներ անց մարդու իրավունքների եվրոպական դատարանի դատական ակտերի հիման վրա Հայաստանի Հանրապետությունը կրել է ֆինանսական լուրջ վնասներ, որը ձերք է բերվել բացառապես փաստաբանների, մասնագիտական գիտելիքների եւ առողջության աշխվի։ Ինչ վերաբերում է ապօրինի ցակում ունեցող գույքի բռնագանձման գործընթացին, ապա դա այլ թեմա է։ Եվ դրանք անդրադառնանք մեկալ հաղորդմամբ։ Անփոփելով պետք է նշեմ, որ յուրաքանչյուր ոգ պետք է հարգի դիմացինի սեփականության իրավունքը։ Իսկ յուրաքանչյուր խախտված իրավունք ենթակա է վերականգման առաջինը կողմերի փոխադարձ համաձայնությամբ։ Իսկ հաջողությամբ չհասնելու դեպքում դատական կարգով։ Հիշեք, Իրավունքը գիտություն է արու եւ արթարի մասին։ Կհանդիպենք